աղետի գոտու մասին խոսելիս սոսկ միայն մարդկային կորուստներ չեն։ Երկրաշարժը կազմականդեց ոչ միայն ընտանիքներ, այլև Հայաստանի տարածքի զգալի մասը։ 1988-ից հետո որևէ գործ չէր արվել աղետի գոտու վերականգնման առումով։ Պաշտոնյաների այցելություններն անգամ ուղեկցվում էին լոլիկների և ձվերի նետմամբ, ի նշան կառավարության աղետալի ընտրվելության։ Գործարարների կմախքներ, կռունկների ուրվականներ, գործազրկություն, Սախկուն Գյումրին, Սպիտակը, Վանաձորը թվում էր էլ երբեք չեն դադարի աղետի գոտի կոչվելուց։ Բայց բնակիչները համառորեն չէին լքում իրենց հայրենի հողը, հույսերով սպասում էին աղետի գոտու վերականգնման մեկնարկին։ Եվ այդ ժամանակը եկավ։ 1998 թվականին Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ Ռոբերտ Քոչարյանի հանձնարարականով երկրի պետական բյուջեից երկրաշարժի հետևանքների վերացման համար առաջին անգամ հատկացվեց 250 միլիոն դրամ։ Հաջորդող 10 տարիների ընթացքում միայն պետական բյուջեի միջոցների հաշվին Շիրակի և Լոռու մարզերում շահագործման հանձնվեցին շուրջ 149 շենք 3674 բնակարանով։ Սա նշանակում է, որ 3674 ընտանիք հրաժեշտ տվեց ժամանակավոր տնակներին և երկրաշարժի դառը հուշերը փոխարինվեցին նորամուտի վերքրանքով։ Սպիտակում կառուցվեց և շահագործման հանձնվեց կենտրոն 1, կենտրոն 2 և կենտրոն 3 նորաստեղծ բնակարանային թաղամասերը։ Հասկանալի էր, որ միայն պետական միջոցներով անհնար էր կարճ ժամկետում շինարարական մեծ թափ հաղորդել վերականգնման աշխատանքներին։ Սկսած գործը ավարտին հասցնելու մղումով, Ռոբերտ Քոչարյանը, օգտագործելով իր հեղինակությունը, կարողացավ ներգրավել Հայաստան համահայկական հիմնադրամի, Հանսմանի, Հով և Հոմի հիմնադրամների միջոցները, իսկ ավելի ուշ շինարարական բումին միացավ Լինսի հիմնադրամը, նոր թափ հաղորդելով լայնածավալ կառուցապատմանը։ Գյումրի քաղաքում կառուցապատվեց քաղաքի մուտքը համարվող Երևանյան խճուղին, Շիրակացի փողոցը, Անտարավան թաղամասի բնակելի գոտին, Հույս թաղամասը և Շարլ Ազնավուրի հրապարակը։ Աղետի գոտի եզրույթը փոխարինվեց զարգացման գոտի եզրույթով։ Բավական է միայն հետադարձ հայացք գցել իր նախագահական տարիներին աղետի գոտի Քոչարյանի կատարած բազմաթիվ այցերի գրաֆիկին, որպեսզի այսօրվա հեռավորությունից էլ հասկանալի լինի, թե ինչ հսկայական է երկրորդ նախագահի դերն ու ջանքը մեր երկրի ավերված հատվածի վերազարթոնքի գործում։